դրանց բոլորը ցույց տանք, որ մենք իրանցից չենք վախենում ու շատ լավ գիտենք, թե ինչի են ընդունակ։ Մենք էլ պարոն Աշոտյանն էլ գիտեի, թե ինչի դեմ է դուրս եկել պայքարի, թե որքան էս ամեն ինչը կարող է խորանա, անարդարությունը հալածանքներ ու իրավական բեսպրիձելը, այդ թուրք Նիկոլի ասելով, որքան խորը կարող է գնա։ Դրա համար ես նոր միա ծափահարություններով ողջունենք պարոն Աշոտյանն է շենքում լսի։ Պարոն Աշոտյան, մենք ձեզ կողքին ենք, մենք գիտենք, որ էս ամեն ինչը կեղծ է, մենք գիտենք, որ էս ամեն ինչը սուտ է, մենք գիտենք, որ էս ամեն ինչը սպառնում է Հայաստանի ցանկացած արժանապատիվ քաղաքացու, որտեղ ինչպես այսօր Թուրքի Ստրուկը ուղղակի մի կես ժամ առաջ հայտարարեց, իրեն խանգարում են ոչ միայն պարոն Աշոտյանը եւ Հայաստանի արժանապատիվ քաղաքացիները, այլ նաեւ խանգարում է մեր գերբը, որի վրա Հայաստանի արժե համակարգը խորհրդանշող խորհրդանիշներն են։ Հարգելի քաղաքացիներ, ես ձեր համար երևի նորություն չեմ ասի, բայց այսօր մի հատ դոր չի կար Հայաստանում, որը դատախազ էր աշխատում մի ժամանակ առաջ, Իրանից մի հատ, չգիտեմ իրավական թե ոչ իրավական, հետևանք ա մնացել, գորիկը դոհոլչի, այսօրերի հերթական կինոն են նկարել, այդ կինոն դրել են, դե պարզ ա, չէ, հմեկը այսօր դատարկ չեն թողել ու հմեկի համար այդ շոուն ցույց կտան, բայց այնքան են սնանկացել, այնքան ասելիք չունեն այլևս, որ այդ շոուների սցենար էլ իրարից չի տարբերվում, ինչ որ կադրեր համացանցից հավաքած, ինչ որ անհասկանալի մարդկանց խոսակցություն, որը ևս մի անգամ ապացուցում է, որ Արմեն Աշոտյանը այդտեղ չկա, այդտեղ ով ասես կա, բացի Արմեն Աշոտյանից, բայց այս անգամ Նիկոլի Ստրուկներին պետք է աղել հենց Արմեն Աշոտյանը, հետևաբար Արմեն Աշոտյանն է այսօր, այս այն հիշում եք Նիկոլ ինչ էր ասում, վնգստացող դատավորների ձեռքը ընկած, և այն որ մի դատավորն է, որ Նիկոլի ուզածը պետք է չանի տրամաբանությամբ, հիմա փորձում են հասկանալ, թե Նիկոլը ինչ ա ուզում։ Մենք բոլորս շատ լավ գիտենք Նիկոլը ինչ ա ուզում, այդ անհայրենիք դավաճանն ուզում ա, որ պարոն Աշոտյանը լռի, ուզում ա, որ մենք բոլորս գնանք ծուսուփուս տուն, վախից նստենք մեր տները և դուրս չգանք ու չասենք, որ ինքը դավաճան ա, բայց եկեք այս ծրագիրը որպես խափանելու հերթական ցուցիչ ասենք, որ Նիկոլ դու դավաճան ես, մենք դա շատ լավ գիտենք, մենք տեղից ոչ մի տեղ չենք գնալու, և քո շինծ ու քրեական գործերի որևէ նիկոլական հետևանքը մեզ համար սպառնալիք չենք ընդունելու։ Հարգելի քաղաքացիներ, մի վախեցեք արտահայտվելուց, այս ամեն ինչ ունի ընդամենը մեկ շատ պարզ, շատ պրիմիտիվ, նիկոլական ու թրքական հերթական հետևանքը ստեղծելու պատրանք, դա մի բանն ա, որ մենք վախենանք, որ մենք չխոսենք, ես ուզում եմ մի անգամ ևս ցույց տանք, մենք չենք վախենում, մենք խոսելու ենք, և այն քրեական գործերը, որոնք կարկատվում են, մի օր հենց ֆռալու են հենց այդ վնգստացող դատավորների, դատախազների, քննիչների վրա, որոնք այս ամեն ինչը կարում են։ Մի քանի օր առաջ այս դատարանում մի ժամանակ առաջ Նիկոլին ծառայող, հիմա արդեն կալանքի տակ գտնվող անձանցից մեկը, անունը չեմ տա, բայց կարծում եմ կհիշեք շատերդ և տեսած կլինեք, մաղթանքներ էր հղում, որ իրենց դատ են այնպիսի դատավորներ, որոնք որ իրենց դրել են կալանքի, այսինքն հիմա ասում էր դա մի մարդ, ով որ ընդամենը մի քանի ամիս առաջ Նիկոլի հրահանգով մարդ էր կալանավորում, հիմա այդ մարդը, որ կալանքի տակ կա, մաղթում ա, որ իրեն կալանավորածներին իրենց կալանքի նման դատավորները կալանք և դատական ակտեր կայացնեն։ Ես կարծում եմ այդ մաղթանք իրենց բոլորի վերաբերյալ վաղ թե ուշ իրականանալու է, և Նիկոլին մեր երկրում իշխանազավթում իրականացրածին դատելու են հենց այնպիսի դատավորները, որոնց ինքը անվանել ա վնգստացող և այդ իր ասածը չանող։ Եկեք մի անգամ ևս պարոն Աշոտյանին ողջունենք, պարոն Աշոտյան, ես գիտեմ, որ դուք մեզ լսում եք, մենք ձեր կողքին ենք ցանկացած իրավիճակում, և ոչինչ չի փոխվելու, ոչ ձեր պայքարի և ոչ էլ մեր պայքարի մեջ, չկասկածեք։